Շանթիեթերը շարունակում է հեռանկարը։ Գյումրիում և Փարաքարում երեկ տեղի ունեցան արտահերթ ընտրությունները։ Ըստ այդմ Փարաքարում կառավարում կիրականացնի միասնություն դաշինքը։ Իրավիճակը սակայն այլ է Գյումրիում։ Անցողիկ շեմը հաղթահարել է 5 քաղաքական ուժ, բայց որևէ մեկին չի հաջողվել ստանալ 50+1։ Ինչպես են անցել այդ ընտրությունները և ինչ սցենարներ են հնարավոր, այս և այլ հարցերի շուրջ կզրուցենք իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոնիսյանի հետ։ Իդեպ Դանիել Իոնիսյանը երեկ ողջ օրվա ընթացքում իր գործընկերների հետ դիտորդական առաքելություն է իրականացրել։ Պարոն Իոնիսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ընդհանուր առմամբ նախ եկեք, ինչպես կգնահատեք տեղի ունեցած այդ ընտրությունները, համացանցում կարծես խախտումների մասին ահազանգեր կային, այդ թվում ձեր կողմից։ Շնորհակալ եմ հրավերի համար, միշտ պատիվ է ձեզ հյուրընկալվել եմ։ Այո, անկախ դիտորդ դաշինքը մի քանի հասարակական կազմակերպությունների կազմով դիտորդություն իրականացրել Գյումրի եւ Վանաձորի ընտրություններում, իրական դիտորդությունը սկսել է դեռ նախքան նույնիսկ պաշտոնական քարոզարշավի սկիզբը, այնուհետև դիտարկել են քարոզարշավը, արձանագրել ենք որոշակի խնդիրներ, նույնիսկ քարոզարշավի ժամանակ արձանագրել ենք մի շարք վարչական իրավախախտումներ, որոնցով խնդրել ենք պատկան մարմիններին տուգանել այդ խախտումները կատարողներին եւ նույնիսկ հանցագործության մի քանի դեպք ենք արձանագրել, որոնց վերաբերյալ դիմել ենք դատախազություն։ Ինչ վերաբերվում է քվեարկության օրվան, որտեղ ամեն դեպքում դիտորդության առողջի բաժինը իհարկե դա քվեարկության օրն է, մենք թե Գյումրիում, թե Փարաքարում ունեցել ենք շրջիկ խմբեր, որոնք շրջել են, եղել են Փարաքարի բոլոր տեղամասերում, Գյումրիի 82 տեղամասերից 97%-ում եւ մեծ հաշվով համարյա ամբողջ Գյումրին ծածկվել է, դիտորդությունը ավարտվել է իրականում սրանից մի քանի ժամ առաջ տարածքային ընտրական հանձնաժողովում, երբ որ ուրեմն ավարտվեց արդեն փաթեթների պարկերի ընդունելությունը, ինչը եւս մենք վերահսկում ենք, որ առանց խնդիրների լինի։ Մեր արձանագրած խնդիրները, միանգամից ասեմ, որ process-ները որակապես բավական տարբեր էին Փարաքարում եւ Գյումրիում։ Սկսած ընտրական հանձնաժողովների պատրաստվածությունից, ընտրական հանձնաժողովների անդամների կողմից ընտրական օրենսգրքի կանոնակարգումներին տիրապետելուց Փարաքարում շատ ավելի բարձր պատրաստվածություն կար, քան Գյումրիում, ինչի համար երևի պետք է հարգանքի տուրք մատուցել Փարաքարը ներառող 14-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին եւ վերջացրած մասնակիցների սպեկտրով, վերջացրած քարոզարշավի ժամանակ եւ ընտրությունների օրը տեղի ունեցող խախտումներով, միջադեպերով եւ ինչպես դուք նշեցիք, նաեւ արդյունքներով։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ Գյումրիում Փարաքարում ուղղակի ընտրությունների արդյունքները կասկածի տակ դնելու որևիցե հիմք չկա։ Ինչ վերաբերում է Գյումրիում, ապա մենք տեսել ենք, որ այն խախտումները, որոնք որ եղել են քվեարկության օրը, թե մեր կողմից արձանագրված, թե այլ սուբյեկտների կողմից արձանագրված եւ մեզ լրատվամիջոցների միջոցով հասու դարձած հիմք են տալիս ասելու, որ քվեարկության արդյունքները ընդհանուր առմամբ արտահայտում են տեղամաս այցելած գյումրեցիների կամքը, բայց միաժամանակ գյումրեցիների կամ Գյումրիում քաղաքացիների կամքի ձևավորման վրա եղել են ապօրինի միջամտություններ։ Այսինքն այդ կամքի ձևավորման վրա եղել են խնդրահարույց միջամտություններ, ընդ որում բավականին տարբեր բնույթի եւ տարբեր քաղաքական ուժերի կողմից։ Թե վարչական ռեսուրսի չարաշահմամբ են եղել խնդրահարույց դրսևորումներ, թե կրիմինալ շրջանակների ազդեցության, որովհետեւ ցավոք սրտի պետք է ազնվությամբ ասենք, Գյումրիում կրիմինալի ազդեցությունը միջինում ավելի բարձր է, քան հանրապետությունում, եւ նաեւ ընտրակաշարքի եւ կամ ընտրակաշարքին շատ նմանվող մեկ այլ գործողության, դա կոչվում է ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտում, որը էլի քրեորեն պատժելի արարք է, ընտրակաշարքից իրականում բավական քիչ է տարբերվում, թե այդ ձևով, այսինքն այս 3 մեխանիզմներն էլ Գյումրիում գործել են, այդ 3 մեխանիզմները ինչքանով են ազդել ընտրողների կամքի վրա, ինչքանով այդ 3 մեխանիզմները եթե չլինեին, ինչպիսին կլիներ ավականու պատկերը, ես բնականաբար չեմ կարող ասել եւ թերևս ոչ մեկ չի կարող ասել դա։ Պարոն Իոնիսյան, եթե չեմ սխալվում, այդ խախտումների հետ կապված, որոնք որ դուք մատնանշեցիք, նաև դատախազություն եք հանցագործության մասին հաղորդումներ ներկայացրել։ Դրանք հենց դրանց են վերաբերում, թե կան
այլ հաղորդումներ եւս եւ ինչ ընթացքի մեջ են դրանք։ Այո, անկախ դիտոր դաշինքով մենք նախընտրական փուլում հանցագործության մասին 3 հաղորդում ենք ներկայացրել եւ երկուսը քվեարկության օրվա հետ կապված, քվեարկության օրվա հետ կապվածը դիտորդի գործունեության խոչընդոտմանն էր վերաբերվում եւ մի քվեարկության գաղտնիության հետ կապված էպիզոդի նախընտրական քարոզչության փուլում 3 հաղորդումներ էին, մեկը Մարտուն Գրիգորյանի անունից բարեգործության իրականացման կամ իր անունից ընտրողներին անվճար ծառայության մատուցման կոնտեքստում էր, որը քրեական օրենսգրքի 221-րդ հոդվածով նախատեսված արարքի է մեզ, դա շիբինապատման այդ բանն էր։ Մյուսը, որը ներկայացրել էինք, Վարդան Ղուկասյանի ենթադրյալ ձայնով, թե ոնց որ թե չի երգում, որ իր ձայնն էր, ձայնագրության հիմքով էր, որտեղ մեր գնահատմամբ այդտեղ կա օրենսգրքի 210 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հատկանիշներով ուրեմն հանցակազմ, այն է ընտրող քարոզարշավին մասնակցելու պարտադրելու ուրեմն պարտադրելը, որը ճիշտ այլ վավերապայմաններ ունի, որոնք մենք կարծում ենք պետք է իրապահները ստուգեն։ Եվ երրորդը 2 հոդվածով է, վերաբերվում է քաղաքացիական պայմանագրին եւ Սարիկ Մինասյանին, մասնավորապես խոսքը գրքին շիբինապատման, բայց արդեն համայնքային միջոցներով շիբինապատման մասին է։ Ձեր ժամանակից որ շատ չտանեմ իրավական բաները չներկայացնեմ, ասեմ, որովհետեւ մենք համարում ենք համ կա ընտրողներին անվճար ծառայություն մատուցելու էլեմենտ եւ 221-րդ հոդվածով, համ 441-րդ հոդվածով նախատեսած պաշտոնական դիրքի չարաշահման ուրեմն բաղադրիչներ։ Այս հաղորդումներից մի մասով մենք գիտենք, որ արդեն կան նաեւ ակտիվ գործողություններ դատաերևական համակարգի կողմից։ Դիտարկելով այս ընտրությունները, ինչ եզրահանգման եք եկել, ընտրություն կազմակերպելու, ընտրություն կատարելու բարձր մշակույթ ձևավորվել է մեզ մոտ առհասարակ, նաև եթե համեմատենք նախորդ տարիներին։ Խոսքը այս դեպքում թե ընտրողների մասին է եւ թե այն քաղաքական ուժերի, որոնք որ մասնակցում են ընտրություններին։ Գիտեք, ցավոք սրտի պետք է ասեմ, որ ոչ բոլոր հարցերում կարող եմ արձանագրել, որ մենք ունենք դրական տեղաշարժ։ Կան հարցեր կամ ենթահարցեր, որոնցում մենք ունենք դրական տեղաշարժ, կան օրինակ կազմակերպչական առումով ես ցավոք շատ լավ բան չունեմ ասելու այս ընտրությունների մասին, որտեղ այս ընտրությունների ժամանակ մենք տեսանք սկսած դրոշմապիտակների հետ կապված խնդիրներ, որ դրոշմապիտակները 17 թվականից կան եւ նախկինում խնդիրներ չէին արձանագրել, նույնիսկ քվեարկության ծրարների հետ կապված կար խնդիրներ, հա, քվեարկության ծրարները խոտան արտադրական խոտան ունեն եւ ընտրողները չեն կարողանում քվեաթերթիկը մեջը դնեին, դրա պատճառով մոլորված դուրս էին գալի քվեախցիկից, դուրսը որ հասկանային ոնց անեին եւ բաց քվեարկություններ են լինում եւ այլ խնդիրներ, որոնց տակը ոչ մի ուրիշ բան չկար, այլ հենց քվեարկության ծրարի վատ արտադրած որակներ էլի։ Սկսած տենց բաներից վերջացրած նրանով, որ այո մենք տեսնում ենք, որ ինչ որ նոր քաղաքական մշակույթի կոմպոնենտներ են երբեմն առաջ գալի, նոր բաներ են առաջ գալիս, բայց եթե նայում ենք կոնկրետ Գյումրիին, ապա եւ Գյումրիի հենց այն ոնց ասեմ, ինձ պատկերը որ ունենք, մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում կրիմինալի ազդեցությունը այդտեղ կար։ Որովհետև սենց մի օրինակ բերեմ, էլի մեր համար ինդիկատոր է դա, շատերը կասեն, որ դա ապացույց չի, միգուցե, բայց մեր համար դա կարևոր ինդիկատոր է, դա քաղաքային բնակավայրերում ընտրողների առավոտյան ժամերի ակտիվությունն է։ Որտեղ ի տարբերություն գյուղերի, որտեղ կարող է մարդուզենը առավոտ քվեարկի գնա իր համար արտերը գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվի։ Քաղաքներում մարդիկ նախընտրում են առավոտ քնել։ Ոնց որ էլի քաղաքացիական պարտքը կատարել, բայց նրանց դու առավոտ 8-ին կկատարես թե այդ պարտքը թե ցերեկը 2-ին ոչ մի բան չի փոխում։ Կիրակի առավոտը բոլորն էլ նախընտրում են քնել։ Եվ երբ որ տեսնում ենք, որ քաղաքային բնակավայրերի ինչ որ հատվածներում շատ բարձր մասնակցությունն է առավոտյան ժամերի, ԿՀ-ի թվերը, պաշտոնական թվերը, դա մեր համար մի քիչ տարօրինակ է թվում, եւ մենք սկսում ենք դրա տակ պատճառներ մանգալ եւ Գյումրիում մենք տեսանք, որ շատ բարձր մասնակցություն կար առավոտյան ժամերին, համեմատած Գյումրիի այլ հատվածների հետ, այն տեղամասերում եւ այն հատվածներում, որտեղ որ նու սենց ասած այդ տարածքները աֆիլացվում են, ասոցացվում են կոնկրետ ինչ որ կրիմինալ խմբերի հետ, հա, այդ տարածքներում շատ բարձր էր մասնակցությունը։
Եվ դա մեր համար ինդիկատորը այն կոնտեքստում, որ սովորաբար երբ որ այդ առավոտյան մասնակցությունը, հա, սովորաբար երբ որ ինչ-ինչ մեխանիզմներով այս կամ այն քաղաքական ուժը ունի իրեն ենթարկեցված ընտրազանգված, այդ ենթարկեցված ընտրազանգվածը իրենք աշխատում են տեղամաս բերել առավոտ հնարավորինս շուտ, որպեսզի շուտ բերեն, մեծ մասի շուտ բերեն, տեսնեն ով եկավ, ով չեկավ, եւ հետո շատ ժամանակ ունենան միջև տեղամասի փակումը, որ ով որ չեկավ, զանգեն, գտնեն, կանչեն, բերեն, հա, հասցնեն միջև երեկոյան 8-ը դա անել։ Եվ այդ կորելացիան օրինակ մենք տեսնում ենք այն տեղամասերում Գյումրիում, որտեղ որ տենց ավելի կրիմինալ համբավ ունեն, այսպես ասած, այդ հատվածները, այդ հատվածներում առավոտյան ժամերին մասնակցությունը 2-2.5 անգամ ավելի բարձր է, քան Գյումրիի ուրիշ հատվածներում։ Դա օրինակ մեր համար ինդիկատոր է։ Վիճակագրական վերլուծության այլ գործիքներ կան եւս, որ մենք օրինակ նայում ենք եւ դա եւս մեր համար ինդիկատոր է։ Օրինակ մեկ այլ գործիք դա մասնակցության տոկոսի եւ առանձին վերցրած քաղաքական ուժերի այդ տեղամասում հավաքած տոկոսի կապնա կամ տոկոսի բացակայությունը։ Իդեալական ընտրությունները դա այն ընտրություններն են, երբ որ անկախ նրանից թե տեղամասերում քիչ կամ շատ է եղել մասնակցությունը, մեծ քանակի միջինացված իմասն եմ ասում, էլի, տվյալ քաղաքական ուժի քվեների տոկոսը մոտավորապես նույնն է։ Հա 20% նա եկել թե 70% նա եկել ընտրողների տվյալ քաղաքական ուժը ունի իր քիչ թե շատ ստաբիլ, հա բնականաբար ոչ ճշգրիտ, բայց ստաբիլ տոկոս է։ Երբ որ տեսնում ենք, որ տվյալ քաղաքական ուժը մասնակցության բարձրանալու հետ կապ, այսինքն ինչքան տեղամասում, ինչքան ավելի բարձր մասնակցությամբ տեղամասը, այնքան այդ քաղաքական ուժի հավաքած քվեների տոկոսը ավելի բարձր է, դա մեր համար ինդիկատոր է, որ հավանային հավանականությամբ այդ տեղամասում կամ գլոբալ եմ ասում, դուրս ասում եմ, դա միայն Հայաստանին չի վերաբերվել, էլի աշխարհում դա հայտնի մեթոդաբանությունը, կամ տվյալ տեղամասերում լցոնումներ են եղել եւ լցոնումները եղել են X ուժի օգտին, ինչի հաշվին համ մասնակցության թիվն է աճել, համ ուրեմն այդ լցոնում արած քաղաքական ուժի, կամ ուրեմն այլ ձևով ընտրողների օրինակ վերահսկողության տակ եղած ընտրողներ կենթարկեցված, այսպես կոչված, հա, էլեկտորատ կա, որին էլի տենց բերել են տեղամաս եւ դրա հաշվին համ մասնակցությունն աճել, համ էլ X ուժի քվեների տոկոսը։ Եվ Գյումրիում նման վերլուծություն օրինակ անելուց մենք տեսնում ենք, որ օրինակ կոմունիստական կուսակցության դեպքում Վարդան Ղուկասյանի թեթև կորելացիա կա, այսինքն ինչքան մասնակցությունը բարձր, այնքան իրանց քվեները ավելի բարձր։ Դա վառ արտահայտված չի, դա մեղմ ասած այնքան արտահայտված կորելացիա չի, ինչքան դա լինում է ոչ ժողովրդավարական երկրներում, կամ ինչքան դա լինում էր օրինակ Հայաստանում նախահեղափոխական ժամանակահատվածի ընտրություններում, չէ, այդ ամենի համեմատած բավականին լավ պատկեր է, բայց միևնույն է թեթև կորելացիա կա, որը էլի վկայում է նրա մասին, որ ինչ որ խնդրահարույց երևույթներ տեղի ունեցել են։ Պարոն Հովհաննիսյան, ինտրիգը Գյումրիում դեռևս ըստ էության պահպանվում է, դե փառաքարում ամեն ինչ պարզ է, 50+1 հավաքած տեխնացու կա, քաղաքական ուժ կա, Գյումրիում որևէ ուժի չհաջողվեց 50+1 հավաքել, բայց ընդդիմադիր տեխնացուները քաղաքական ուժերից երկուսը արդեն ըստ էության հայտարարել են, որ երկրորդ տեղում զբաղեցրած ընդդիմադիր տեխնացուին իրենց քվեները կտան, երրորդ տեղը զբաղեցրած մեր քաղաքը Դաշինքի նախընտրական ցուցակը գլխավորող Մարտուն Գրիգորյանը հայտարարեց, որ ինքը վերահաստատում է իր այն հայտարարությունը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Գյումրիում ըստ էության քաղաքապետ չի ունենալու։ Հիմա ինչ սցենարներ եք կանխատեսում հողի վրա առկա այս փաստերը հաշվի առնելով։ Գիտեք, ես հասկացա, որ մեզ առհասարակ այս մի քանի օրվա մեջ Գյումրիում անցկացրածս մեզանում պակասում է գյումրագետ մասնագիտություն, հա, տենց կան արևելագետներ, պարսկագետներ, թուրքագետներ, դել առանձին գյումրագետ է պետք, որ Գյումրին կարողանա շատ լավ հասկանա ու շատ լավ բացատրի։ Ես հեռու եմ տենց լավ մանրամասն հասկանալուց, բայց ես հասկացա, որ երբ որ մենք Երևանից նայում ենք process-ներին, մեզ համար կարող է թվա այս իշխանությունը, այն մյուս 4-ը ընդդիմադիր ուժեր են, ուրեմն ընդ որում այդ ընդդիմադիր ուժերը սենց ինչ որ առումով ժողովրդի լեզվով ասած նախկինների հետ փոխկապակցված կամ տենց ինչ որ նախկինոտ ուժեր են, ուրեմն իրանք պետք է իրար հետ միավորվեն, հա, ինչ որ սենց առաջի
ռեակցիան առաջի տրամաբանական եզրակացությունն դա է, բայց իրականում դա այդպես չի, որտեղ այնտեղ քաղաքական ուժեր կան, որոնք տասնամյակների կոնֆլիկտ ունեն, հա, շատ ավելի խորը տարաձայնություններ եւ կոնֆլիկտներ ունեն, որոնք շատ ավելի ուժեղ են, քան ընդդիմադիր դիրքից կամ իշխանությանը վնասելու իրենց կամ իշխան ԿՊ-ին Գյումրիում իշխանազրկելու իրենց մոտիվացիան, հա, եւ իրենց որ մոտիվացիան կհաղթի, ոնց կլինի։ Հետո մի ուրիշ բան էլ կա, մենք նայում ենք խմբակցություններին որպես մեկ ամբողջականություն, հա, ասենք X քաղաքական ուժը 3 մանդատ ունի։ Մենք ամեն դեպքում Հայաստան տարբեր համայնքներում տեսել ենք, որ որպես մեկ միասնականություն նայելը այդքան էլ ճիշտ չի, որտեղ կարող է մեկ էլ հոպս մի падգամավոր անցնում է մի ավականու անդամ անցնում է այս խմբակցությունից որտեղ ամեն դեպքում քվեարկությունը գաղտնի է լինելու։ Մենք տեսել ենք, չէ, կարծեմ արդեն բաց է քվեարկությունը, թե հիշողությունս ճիշտ է, չի դավաճանում օրենսդրության փոփոխման առումով, բայց մենք օրինակ տեսանք Թալինում այդպիսի դեպք, որ իշխանությունը մեծամասնություն չուներ, ընդդիմությունը ուներ մեծամասնություն, բայց ընդդիմությունից վերջի պահին մի ավականու անդամ անցավ իշխանության կողմը, տարբերությունը այդ մի ձայններ էլի, մի ավականու անդամ անցավ իշխանության կողմը եւ իշխանության ներկայացուցիչը, ԿՊ-ի ներկայացուցիչը ընտրվեց Թալինի համայնքի ղեկավար, օրինակի համար, հա, եւ ուրիշ համայնքներ էլ կան, որտեղ որ մենք տեսել ենք այդ փոփոխությունները։ Ալավերդիի դեպքում օրինակ այդ փոփոխությունը տեղի ունեցավ ոչ թե սկզբում, այլ ավելի ուշ։ Հետևապես ես քանի որ այս ֆակտորները շատ են, ես կդժվարանամ կանխատեսումներ անել, որ այ հավանաբար սենց կգնա։ Ես միայն հեռուստատիտողի դատին կներկայացնեմ, որ կա 3 սցենար, նորմալ այդ 3 սցենարը ունեն բազմաթիվ ենթասցենարներ։ Հա, սցենար 1 դա այն է, որ Մարտուն Գրիգորյանի գլխավորած քաղաքական ուժը կամ այդ ուժից 4 падգամավոր, իրենք կարծեմ 6 ունեն ավականու անդամ, 6-ից առնվազն 4-ը միանում են Վարդան Ղուկասյանին եւ Վարդան Ղուկասյան դառնում է համայնքի ղեկավար։ 17 մանդատ է պետք դրա համար, այս պահին Վարդան Ղուկասյանը իրեն արդեն միացածների հետ 13 ունի, քաղաքացիական պայմանագիրը 14 ունի։ Կամ մի քանիսը կամ ամբողջ ուրեմն քաղաքական ուժը միանում են ԿՊ-ին, ինչը ճիշտ ասած էս նաև այս հայտարարությունների ֆոնին մի քիչ կբացառի եւ ԿՊ-ի տեխնացու Սարիկ Մինասյանն է դառնում համայնքի ղեկավար, կամ Սարիկ Մինասյանը ինչ որ այլ ձևով է մնում համայնքի ղեկավարի պաշտոնակատար, այսինքն չի կարողանում համայնքը ղեկավար ընտրել եւ այլն, այդ process-ը ձգվում է, այնտեղ կան տարբեր ենթասցենարներ, process-ը ձգվում է, բայց առաջինիստը կայանում է, կամ առաջինիստը չի կայանում, այսինքն ինչ որ հազար մի տարբեր ենթաբաներ կան։ Դրա համար ես հիմա նաեւ չեմ բացառի այն սցենարը, որ կարող է 2 ամիս հետո Սարիկ Մինասյանը դեռևս լինի Գյումրի համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Եվ իհարկե երրորդ սցենարը դա այն է, որ ուղղակի լինում են նոր ընտրություններ։ Դա պայմանական ասած Վեդիի սցենարն է։ Վեդիում 3 քաղաքական ուժեր իրար հետ բանակցեցին, տենց լեզու չգտան, ասցին դե լավ գնանք նոր ընտրությունների, գնացին նոր ընտրությունների։ Այս 3 սցենարներից ամեն մեկը շատ ենթասցենարներ ունի, շատ հնարավորություններ ունի, բայց 3-ն էլ ես այս պահին չէի բացառել։ Եվ վերջում, եթե շատ հակիրճ ամփոփենք, պարոն Յովհաննիսյան, այս ընտրություններին ուշադրությունը բավականին մեծ էր նաև այն բացատրության, որ 1 տարի հետո ըստ էության խորհրդարանական ընտրություններ են եւ Գյումրին էլ մեծությամբ երկրորդ քաղաքն է։ Այս համայնքային ընտրությունները որքանով կարող են իրենց դերը կամ գուցե վճռորոշ դեր ունենալ համապետական ընտրությունների արդյունքների համար։ Գիտեք, մենք պետք է հաշվի առնենք, որ Հայաստանում ամեն դեպքում եւ սա միայն Հայաստանին չի հատուկ, սա մենք այլ հարևան երկրներում էլ ենք դա տեսնում, հա, դա առնվազն օրինակ ես գիտեմ Վրաստանում էլ է տենց, Ուկրաինայում որոշ չափով տենց է, վերջերս իմացա որ Թուրքիայում էլ է տենց, մարդկանց ընկալումները տեղական ընտրությունների ժամանակ եւ համապետական ընտրությունների ժամանակ բավականին տարբերվում են։ Նույնիսկ եթե այդ ընտրությունները տեղի են ունենում նույն օրը, ապա կարող է նույն մարդը տարբեր քվեաթերթիկներում ընդհանրապես տարբեր կերպ քվեարկի։ Մենք ոչ շատ վաղ անցյալում ունենք ազգային ժողովի խառնընտրակարգ, երբ որ համ մեծամասնական էր, համ համամասնական էր, այսինքն մի քվեաթերթիկում մարդ ընտրում էր քաղաքական ուժ, դա համապետական քվեարկություններ եւ մի քվեաթերթիկում իր, չգիտեմ, իր մարզը կամ մարզի իր հատվածը ներկայացնող կամ չգիտեմ Երևանի իր հատվածը ներկայացնող падգամավոր։
Եվ մենք տեսնում ենք, որ այս երկու քվեարկությունները, այս երկու քվեարկությունների արդյունքները ռադիկալ կարող են տարբերվել, հա։ Համապետական քվեարկությունում քաղաքական ուժը կարող հավաքեր, չգիտեմ, օրինակ 40% կամ նույնիսկ ավելի քիչ, էապես ավելի քիչ, բայց մեծամասնականում օրինակ հաղթեն ինչ որ կրիմինալ գործիչներ, հաղթեն ինչ որ բաներ, որոնք այդ ուժից են։ Այսինքն եւ նաեւ դա էր պատճառը, որ մեծամասնական տրակարգը դրա ժառանգություն մնացած ռեյտինգային տրակարգը հանվեցին, որ համապետական ընտրությունների ժամանակ միայն այդ համապետական ընկալումը լինի։ Որքանով Գյումրիի ընտրությունները կազդեն թե չեն ազդի, այստեղ նաեւ պետք է ուրիշ բան հաշվի առնել, որ ամեն դեպքում Գյումրիի ընտրությունները մեսիջ են ինչ որ առումով։ Եվ հիմա շատ քաղաքական ուժեր փորձում են այդ մեսիջը իրենց համար ձեռնտու ձևով տանել, հա։ Մեկը քաղաքացիական պայմանագրի եւ ամեն մեկի ասացում ճշմարտություն կա։ Քաղաքացիական պայմանագրից ասում են մենք երբեք Գյումրիում այդքան շատ ձեն չէինք հավաքել, մենք Գյումրիում մեր սեփական ռեկորդը խփեցինք եւ դա ճիշտ է։ Ուրիշները ասում են այ Գյումրիում, չգիտեմ, կրիմինալ հաղթեց եւ դրա մեջ էլ ճշմարտության հատիկ կա։ Երրորդները ասում են այ Գյումրիում վերջապես ընդդիմությունը հաղթեց եւ հիմա ընդդիմության հաղթարշավ է սկսում։ Եվ միգուցե դրա մեջ էլ ճշմարտության հատիկ կա։ Այսինքն բոլոր քաղաքական ուժերը փորձելու են Գյումրիի արդյունքները իրանց օգտին մեկնաբանել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոնիսյանն էր։